Ամեն տարի այսօրը մենք մեր պարտքն ենք համարում հարգանքի տուրք մատուցել նրանց հիշատակին։ Այս տարի ևս բացառություն չէր։ Մարզային ու քաղաքային իշխանությունները մի խումբ կապանցիների ուղեկցությամբ այցելեցին հուշահամալիր ու ծաղիկ դրեցին հուշաքարին։ Հարգանքի տուրք մատուցելուց հետո Կապանի քաղաքապետը եւ համայնքի ավականին այս տարվա վերջին ավականու նիստը գումարեցին։ Օրակարգը 17 էր ընդգրկում, այդ թվում նաեւ գալիք տարվա բյուջեի նախագծի հաստատումը։ Մինչև 10-րդ կետին անցնելը համատեղ քննարկվեցին մի շարք համայնքային նշանակության հարցեր, այդ թվում Կարամյա ծրագրում փոփոխություններ կատարելու եւ 2012 թվականի ծրագիրը հաստատելու մասին նախագիծը։ Ծառայության մասին ավելացումն է Համայնք ղեկավար աշխատակազմի պահպանման դասերի 50,000 դրամ եւ նվազեցվում է աղբանության ծրագրերում 60,000 դրամ վարչականում եւ 50,000 դրամ ֆոնդայինում այս պատվաստները ծախսել չի կատարվել եւ դրա կազմակերպության կոմիտեի կայացած է որպեսզի կատարի նվազեցումը ընդհանրը փոփոխությունը ծնիչի Սվետլանա Արզումանյանը ներկայացրեց մի շարք փոփոխություններ որոնք բուրըն քննարկումներից հետո ընդունվեցին Առաջարկում ենք փոփոխություններ մոցնել 2009 թվականի ընդունված որոշման մեջ եւ կատարել լրացում։ Համայնքային սեփականություն հանդիսացող գույքը արդյունավետ օգտագործելու նպատակով մեր փորձը ցույց տվեց, որ մենք հնարավորություն ունենք սեփական ելանքների ավելացման համար նախատեսել համապատասխան վճարներ մեր դահլիճները եւ ինչպես մշակույթի կենտրոնը, այնպես էլ մարզ դպրոցները դահլիճները պարզապահությամբ տրամադրելու միջոցով։ Եվ ձեզ առաջարկում համապատասխան գրքաչափեր հնարքման։ Մասնավորապես, Կապանի մշակույթի կենտրոնում յուրաքանչյուր համայնքային և վարչանքի այլ միջոցառումների կազմակերպման համար մեզ դահլիճում սահմանել պայմանագրային գին ոչ պակաս 75,000 դրամից, գինոդահլիճում ոչ պակաս 15,000 դրամից, հանրային և այլ միջոցառումների կազմակերպման համար դահլիճները օգտագործում են տրամադրելու Դեպքում 1 ժամվա համար պայմանագրային գին ոչ պակաս 2,000 դրամից։ Մարզադպրոցներում սպորտային առողջարարական և հանգստի կազմակերպման նպատակով դահլիճներ օգտագործման դեպքում 1 ժամվա համար համանուն պայմանագրային գին ոչ պակաս 1,000 դրամ։ Փոփոխությունը սա է։ Մեկ էս 75,000 դրամը 1 ժամվա համար, հա՞։ Ոչ, մեկ միջոցառման համար։ Մեկ միջոցառման համար։ Իսկ Կապան քաղաքի մնակիչների համար մեկ էլ դեպքում Երևանից եկած Մարզադպրոցների դահլիճներում սպորտային առողջարարական և հանգստի կազմակերպման նպատակով օգտագործման տրամադրելու 1 ժամ համար պայմանագրային, բայց ոչ պակաս 1,000 դրամ։ Ուրեմն, ինչպես ասում են առողջ հոգին, առողջ մարմնով, այս սկզբունքով և Կապանը բավականին լավ ավանդույթներ ունի սպորտային առումով և ընդհանրապես առաջարկել 1,000 դրամ ընդհանրապես վերացնել և խթանել, որպեսզի յուրաքանչյուր սպորտային միջոցառումներ կազմակերպեն անվճար։ Առաջարկությունները կատարվել են ընդելու մեր փորձից 3 տարվա մեջ մենք գիտենք, որ չքան ցանկություններ եւ չքան ցանկացողներ կան աշխատանք ավարտելուց հետո մասնակցել կամ կազմակերպել ինչ-որ միջոցառումներ։ Միջոցառումներին մասնակցում են հիմնականում քաղաքի աշխատանքային կոլեկտիվները, անդամները, որոնք աշխատունակ են, վճարունակ են եւ մենք ցանկանում ենք, եթե մարդիկ դժգոհություն չեն հայտնել մեր առաջարկությունից, մենք մտածեցինք, որ Մասնակցել այսօր մենք հատել ունենք պայմանագիր կնդված օրինակի համար մասնագիտացված մարզադպրոցի դահլիճի օգտագործման համար։ Գաղտնի չէ, որ նախընտրական կամպանիա անելու երկու տարի, չէ՞։
հիմնականում էր իսկ այդ տավերաբերվում է, այդ կուսակցական է, դրա վերաբերվում է, որ կուսակցական է հանդիպումները, որ մեր դալիչի մասկասին համար իրանք ողջարել։ Պատասխանեմ հիմա այդ հարցին, ազգային ժողով կանոնակարգ օրենքով նախատեսված է, որ բոլոր ազգային ժողովի կուսակցությունները ամենքը պարտավոր է ավտրամադրել տարածքներ, հարցը քննարկման առարկա չէ, որտեղ այլ օրենքով բակարգավորված։ Իսկ եթե մարդիկ գալու են, ինչ որ փորձել են այլ ձևի հանդիպում, առանց թե մշակութային միջոցառում իրենց հետ բերեն, զուտ քուսակցական չունենք, ու հանրային չունենք, նա դեռ ձերից է կախվածներ, մենք ապեն պետք է քննարկենք իրենց առաջարկը, կարող առաջին մասը իրենց համար քուսակցական միջոց կամ հանրային քննարկում լինի, երկրորդ մասը համեր կլինի, մենք պետք է առանձին յուրաքանչյուր դեպք հանդիպումը վճարով չի։ Հանդիպում ազգային ժողով ներկայացված կուսակցությունները, ազգային ժողով կանակարգի համաձայն։ Որ ուներ վճարվի, հետո վճարվի։ Մենք տրամադրում ենք, համայնքը տրամադրում ենք։ Համայնքի ավականին հաստատել է նաև 2012 թվականի բյուջեն եկամուտների գծով 959 միլիոն 25300 դրամ, ծախսերի գծով 959 միլիոն 25300 դրամ։ 2012 թվականի բյուջեն 11 թվականին նկատմամբ աճել է 8%-ով, նախատեսում է եկամուտների ծախսերի աճ, հիմնականը սոցիալական բնույթի բյուջե է, այս տարի մենք կարողացանք ավելացնել բոլոր հիմնարկներում կարողացանք աշխատավարձի բարձրացում շատ շնչին, բայց հնարավորություն եղավ այդ բարձրացումը կատարել և հնարավոր այդ բյուջեն կատարել, իրատեսական բյուջե, և մենք կատարենք 2012 թվականի նախատեսած բոլոր ծախսերը և բոլոր եկամուտները։ Այսօրվա դրությամբ նախորդական կազմում մոտ 90%։ Որոշ պարզաբանումներից հետո 2012 թվականի բյուջեն հաստատվեց միաձայն։ Գալիք տարվա բյուջեն նախորդի համեմատ ավելա մոտորապես, եթե չեմ սխալվում, 80 միլիոնի չափով ավելա, եւ բոլորը դա այդ 80 միլիոնն էլ օգտագործվելու է իննպաստ քաղաքի բնակիչներին, մեր փողոցների, մայթերին, շինարարությանը։ Մի խոսքով, այդ բոլորը նախատեսված է զուտ քաղաքի համար։ Ես ուղղակի ուրախ եմ, որ մեր բյուջեն արդեն մեծանալով հասնում է մոտ 1 միլիարդ դրամի, այսքան տարվա մեջ երևի երկու տարի երևի կհասնի 1 միլիարդեր սահմանն արդեն։ Եվ իրատեսական եմ համարում մեր բյուջեն համարում եմ սոցիալական, մեր բյուջեն համարում եմ սուտ մեր ժողովրդի համար, այդքան բան։ Նելի Շահնազարյանը բարձրաձայն ընթերցեց համայնքի խնամակալության և հոգաբարձության մարմնինքից գործող հանձնաժողովի անհատական կազմի անդամների անունները։ Նոր կազմը հաստատելու անհրաժեշտությունը առաջացել է, երբ կառավարության 164-ին որոշմամբ հստակեցվել է հանձնաժողովի գործառույթները և հանձնաժողովի կազմում ընդգրկվող մարդկանց անհատական որակական կազմը։ Ըստ այդ, ուրեմն հանձնաժողովը պետք է լինի 5-ից 9 ոչ ավել, մարդ մենք նախատեսել ենք այստեղ 7 հոգի, հաշվի ենք առել, որ մենք ունենք նաև մանկական կենտրոն, որտեղ ունենք մանկավարժներ, հոգեբաններ և անհրաժեշտություն չկար ծանրաբեռնել հանձնաժողովը։ Հանձնաժողովը 7 հոգին ընտրված են այնպիսի մարդիկ, որոնք պետք է աշխատեն, այսինքն կատարեն տնային այցելություններ, այսինքն դատարանում ներկայացնեն մեր խնամարկյալների, մեր ժողովրդի շահերը։ Աթայանին ճանաչում եք, համայնքի ղեկավարն է, Շահնազարյանը ես եմ, ընդհանուր բաժնի պետ, Օքսանա Դավթյանը մեր վարչաիրավական բաժնի գլխավոր մասնագետն է, իրավաբան, որը մեր շահերն է ներկայացնում հանձնաժողովի դատարանում, Վարդազարյան Լիան և Իրա Մանուչարյանը վարչաիրավական և ընդհանուր բաժնի մասնագետներն են, նրանք սոցիալական այցելություններ են կատարում, տնային այցելություններ են կատարում, գրում են եզրակացություններ, ակտեր ներկայացնում հանձնաժողովին, Նաիրա Ավանիսյանը Մարզպետարանի ընտանիքի կանանց և երեխաների պաշտպանության բաժնի պետն է, իսկ Ռուզաննա Գալստյանը սոցիալական ծառայության տարածքային գործակալության մասնագետն է։ Օրակարգից դուրս Գարիկ Միրզոյանը հնչեցրեց մանկապարտեզների վարձավճարի չափին վերաբերող հարց, սակայն այն չքննարկվեց, ելնելով նիստի անցկացման կանոնակարգից։